ընկալ եմ քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանին, պարոն Բադալյան։ Շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եկաք։ Հագեցած քաղաքական դիվանագիտական շաբաթ էր կարծես եւ ֆրանսիական կողմը ագին ուրախացրեց մեր հասարակությանը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենատում արտաքին հարաբերությունների հանձնաժողովի լսումներ տեղի ունեցան, որին մասնակցեց Ռիքերը։ Բայց միևնույն է, խոշոր հաշվով լայն հասարակությանը պաշի, թե այս բոլոր գործընթացներից մենք ինչ օգուտներ ենք քաղում եւ արդյոք այդ գործընթացներն են, որ թույլ չեն տալիս հերթական էսկալացիա։ Փորձենք հասկանալ, ինչ ձեռքբերում ունեցանք արտաքին դիվանագիտ արտաքին քաղաքական ֆրոնտում շաբաթվա կտրվածքով եւ ինչպես դրանք կարող են առհասարակ կապիտալիզացնել սկսելով հենց ֆրանսիական բանաձևից։ Եթե ձեռքբերումներից խոսենք, պայմանական իմաստով իհարկե, առաջին ձեռքբերումն այն է, որ ունեցանք եվս մի կայուն շաբաթ, թեկուզ հարաբերական, որովհետև էլի կրակոցներ եղել էին, բայց ունեցանք մի կայուն շաբաթ եւ հույս ունենանք, որ այդ շաբաթվա ընթացքում նաեւ հաջորդ շաբաթվա կայունության որոշակի հիմքեր դրվել են, այստեղ արդեն իրավիճակը դառնում է շատ բարդ գործընթացների ենթակա։ Դիվանագիտական առումով այստեղ մենք տեսնում ենք շարունակվող բավական ակտիվ դիմակայությունը տարբեր ռազմավարությունների միջև։ Եվ այստեղ խաղացողների շրջանակը վաղուց շատ պարզ է, դա Մինսկի խմբի համանախագահ երկրներն են, որոնք արդեն փաստացի աշխատում են բոլորովին առանձին տրամաբանությամբ, մեծ հաշվով դա շատ վաղուց է այդպես, նվազագույնը արդեն տասնամյակ, բայց հիմա փաստացի բաց կերպով է վարվում այդ առանձնացված խաղը։ Եվ մենք տեսնում ենք նաև դրա դրսևորումներ, թե Ֆրանսիայի Սենատի բանաձևներ դրա դրսևորում, թե նաև Վաշինգտոնյան գործընթացն է այդ խաղի առանձնացված արդեն առանձին մրցակցության դրսևորում։ Եվ այս ամենում իհարկե Հայաստանի ձեռքբերում առանցքայինը կարող է լինել այն, նաև Արցախի, որ մենք ունենանք գոնե կայուն իրավիճակ, կառավարելի անվտանգային իրավիճակ։ Դիվանագիտական ձեռքբերումների առումով պատկերն ըստիս հարաբերական է, որովհետև այստեղ ավելի շատ կարող ենք խոսել այն մասին, թե Հայաստանը որքանով է կարողանում արդյունավետ մանևրել այս տարբեր նախաձեռնությունների մեջ, որտեղ կան իհարկե ընդհանուր հարցեր, ընդհանուր օրակարգեր, ընդհանուր արդյունքի միտված գործողություններ, բայց կան նաև իրարամերժ մոտեցումներ, այդ թվում Արցախի կարգավիճակի հարցում, այդ թվում Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանների հարցում եւ այլն։ Այստեղ մի պատկեր է, որ ըստ իս հանգուցային որոշումների դեռևս մոտ չենք եւ Հայաստանի համար գլխավոր խնդիրն այն է, որ չլինեն զարգացումներ, որոնք կամրագրեն դիվանագիտական այնպիսի նշաձողեր, որոնց հաղթահարումը հետո Հայաստանի համար լինելու է շատ բարդ, երբ արդեն համաշխարային առումով որոշակի հստակ իրավիճակ կլինի կամ առավել հստակ կուրվագծվեն այն բաժանարար գծերը, որոնցով անցնելու է միջազգային համակարգի ապագա ճարտարապետությունը։ Զուգահեռ հայկական եւ ուկրաինական գործընթացները գնումս ձեզ, թե մենք պարզապես ընկել ենք ուկրաինականի հետ այս փորձը։ Բոլորն են գնում, այսինքն այնպես չէ, որ հայկականն ու ուկրաինականն է միայն։ Մենք առնվազն վերջին տասնամյակում տեսնում ենք տարբեր գործընթացներ, որոնք առնչվում են ոչ միայն Հայաստանին, Ուկրաինային, Կովկասին կամ Արևելյան Եվրոպային, մեր ցավոր Արևելքին, Իրանին, Կենտրոնական Ասիա։ Մենք հիմա տեսնում ենք ինչպիսի թեժ իրավիճակ է միջերկրծովյան ռեգիոնում, Թուրքիան եւ Հունաստանը բացահայտ առնվազն հռետորաբանական ինչ-որ պատերազմի մեջ են, եւ երբ Թուրքիայի նախագահը հայտարարում է, որ մեզ հետ զգույշ խոսեք, այլապես մի գիշեր հանկարծ կարող ենք գալ, սա ես չեմ կարծում, հատկապես Էրդողանյան ոճը իմանալով, չեմ կարծում, թե սա պարզապես հայտարարություն է կամ այդպես է ընկալվում։ Եվ եթե օրինակ խոսում ենք Ֆրանսիայի Սենատում ընդունված բանաձևից, որը անմիջականորեն առնչվում է Կովկասի հայ-ադրբեջանական հակամարտությանը, այդուհանդերձ այդտեղ արտահայտվում են նաև Ֆրանսիայի մտահոգությունները իրեն շատ ավելի մոտ միջերկրծովյան ռեգիոնում իրավիճակի հետ կապված։ Այստեղ մենք գիտենք Ֆրանսիայի աջակցությունը Հունաստանին, Ֆրանսիայի հետաքրքրությունները եւ լայն իմաստով նաեւ այդ գոտու համար ազդեցության այն պայքարը, որը կանխորոշելու է նաեւ էներգետիկ հոսքեր ապագա տեսանկյունից եւ այլն եւ այլն։ Եվ մենք տեսնում ենք, ահա այս լայն ճակատով խաղը, եւ այստեղ միայն Հայաստանի կամ Ուկրաինայի եւ երկուսի փոխկապակցվածության հարց չէ, կապակցված է ամբողջ այս խաղը եւ մի ռեգիոնում կարող են լուծվել բոլորովին այլ նշանակության եւ այլ ռեգիոնի առնչվող հարցեր եւ հակառակը։ Արդյոք ամերիկյան գործընթացները եւ ֆրանսիական գործընթացները որոշակիորեն
փող կապակցված են միել այսօր, արդյոք Վաշինգտոնն ու Փարիզը մեր տարածաշրջանի հետ կապված, գոնե թե Հայաստանի հետ կապված վարում են ընդհանուր քաղաքականություն, թե գործում են առանձին առանձին դաս։ Եթե ռազմավարական խորքային իմաստով դիտարկենք, ըստ իս այստեղ մենք գործ ունենք տարբեր քաղաքականությունների հետ, եւ սա շատ հստակ նշանները եւ դրսեւորումները ստացել է ամենևին ոչ այսօր եւ ոչ անմիջականորեն մեր ռեգիոնին առնչվող հարցերում։ Նկատենք երկու առանցքային հանգամանք, երբ Միացյալ Նահանգներում դեմոկրատական վարչակազմը ստանձնեց իշխանությունը 2021-ի ամռանն արդեն թարմացվեց Ատլանտյան խարտիան, եւ այդ թարմացումը բերեց այդ փաստաթուղթը, այսպես ասենք, նոր ժամանակների դաշտ, եւ դա արվեց ամերիկա-բրիտանական մակարդակով եւ Եվրոպայի առաջատարներից նաև առավել եւս ես նույնիսկ Գերմանիայի մի կողմ եմ դնում, ՄԱԿ անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներից մեկն է եւ միջուկային միակ տերությունը եվրոպական մայրցամաքում Ֆրանսիա։ Ֆրանսիան այս պրոցեսին չներգրավեց։ Եվ երկրորդը, երբ ձևավորվեց Միացյալ Նահանգներ, Բրիտանիա եւ Ավստրալիա դաշինքը, Ֆրանսիան ոչ միայն դարձյալ չներգրավեց, այլ Ֆրանսիային պարզապես աղաղակող ապտակ հասցվեց, և սա վերագրել թյուրիմացությանը, որ չէին պատկերացնում կամ չէին մտածում, սա ըստ իս կլինի ծիծաղելի։ Ֆրանսիան զրկվեց պատվերներից, որ Ավստրալիան տվել էր ռազմանավերի առումով, և որը ֆրանսիական ռազմարդյունաբերության և ընդհանրապես տնտեսության համար շատ կարևոր պատվերներ են, և այստեղ այդ զրկումը տեղի ունեցավ նաև քաղաքական արժանապատվությանը հասցվող հարվածով։ Սրանք ամենևին պատահական բաներ չեն, և այն, ինչ այսօր փորձում է անել Ֆրանսիան՝ վերգտնել իր միջազգային դերն ու տեղը և վերգտնել իր կարողությունները, պայմանավորված է հենց դրանով, որ Ֆրանսիան որոշակիորեն դուրս է մնացել, այսպես կամ դուրս է մնում այդպիսի ռիսկի առաջ է մի շարք առանցքային զարգացումներից, և Փարիզը փորձում է ցույց տալ իր վճռականությունը պահպանել իրենց դերը, և սա ակնհայտ է սենատի ընդունած բանաձևի բովանդակությունից։ Այդ բովանդակությունը միայն չի վերաբերում հայ-ադրբեջանական հակամարտությանը տողատակի իմաստով, և սրանից բացի նաև Ֆրանսիայի նախագահ Մակրոնի հայտարարությունները, որ նախորդել էին սենատի բանաձևի քննարկմանը և վերաբերել էին Ֆրանսիայի ազգային անվտանգության նոր ռազմավարությանը, նոր հայեցակարգին, որը ստամենանի սենատում կքննարկվի հունվարին, և այստեղ դարձյալ չափազանց ուշագրավ հայտարարություններ էր անում Ֆրանսիան, եթե այսպես ամփոփ Ֆրանսիայի նախագահը, եթե ամփոփ ներկայացնենք, խոսքը այն մասին էր, որ Ֆրանսիան պաշտպանական դիրքավորումից պետք է անցնի արդեն առավել նախաձեռնողական, ընդհուպ ինտենսիվ ռազմական գործողությունների պատրաստ լինելու անվտանգության դիտարկումը։ Այո, զորավարություններ նաև պատրաստում են անցկացնել, և ընդհանրապես Ֆրանսիան դրվում է թե ռազմարդյունաբերության, թե նաև զինված ուժերի վերափոխման, արդիականացման հարցեր։ Այսինքն այստեղ մենք տեսնում ենք, որ եթե խոսենք ամերիկա-ֆրանսական հարաբերությունների մասին, որպես իհարկե եվրատլանտյան համակարգի անդամ խաղացողներ, նրանք իհարկե շատ հարցերում հարաբերվում են միմյանց հետ, բայց անշուշտ տարբեր ռազմավարական հեռանկարներ տեսնող բևեռներ են, և սրա փաստերը բավական են, բավական շատ են, ես նշեցի միայն երկուսը բավական ընդգծվածը, մենք կարող ենք տեսնել բազմաթիվ այլ փաստեր։ Խոսենք հիմա սենատի նաև լսումների մասին, շատերը ինչ-որ ֆանտաստիկ բաներ էին սպասում, իդեպ Մենենդեսի հայտարարությունները լահագին քննարկման առարկա դարձան, ասես ֆոսֆորային զինատեսակների տեսանկյունից, որոնք իբրև Ուկրաինան Ադրբեջանի ներվաճառել 2020 թվականի պատերազմի ժամանակ, շատ հակասական զգացմունքային են կրկին մեր բոլոր քննարկումները, ինչպես հասարակության շրջանում, այնպես էլ ցավալիորեն որոշ դեպքերում նաև փորձագիտական շրջանում գնում են զգացմունքներին։ Իդեպ քիչ առաջ Ուկրաինայի դեսպանատուն հայտարարություն տարածեց, որ պաշտոնապես հայտարարում է, որ Ուկրաինան Ադրբեջանին ֆոսֆորային զենք չի վաճառել, քիչ առաջ հաղորդագրությունը կարդացի, և Մենենդեսն էլ այդ լսումների ժամանակ ահագին հետաքրքիր հարցեր քննարկեց, անգամ հարցեր, որոնք հայկական քաղաքական օրակարգում ներգրավված չեն այժմ։ Տպավորություն էր ստեղծվում, որ մի մեծ փաթեթ են տվել Մենենդեսին ու ասել են հենց այս հարցերի շուրջ էլ պետք է խոսել, օրինակ Ռիքերի հետ։ Սա մեզ որևէ գործիք տալիս, օրինակ Մենենդեսի հայտարարությունները, որ Ադրբեջանը ագրեսոր է, որ պետք է չի կարելի հավասարության նշան դնել կողմերի մեջ, որ պետք է հստակ այն օգնությունը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ռազմական տրամադրում է Ադրբեջանի իբրև Իրանից պաշտպանվելու համար կամ որոշակի խնդիրներ լուծելու համար,
պետք չի տալ, եթե չեմ սխալվում, մոտավորապես 600 000 դոլար էլ պետ դեպարտամենտը խնդրել էր կառավարությունից, որպես ռազմական օգնություն փոխանցի Ադրբեջանին. Սա ինչ-որ գործիք մեզ տալիս է, թե սա ևս դիտարկենք ամերիկայի ներքին քաղաքականության համատեքստում. Որքան ես հետևել եմ Մենենդեսը եւ ընդհանրապես հայկական հայամետ, այսպես ասենք, համարում ունեցող սենատորները մշտապես արել են այդ հայտարարությունները եւ այստեղ չեմ տեսնում, որ առանձնահատուկ նոր բան է ասել Մենենդեսը։ Այս տեսանկյունից մենք միշտ հետևում ենք իհարկե այս հայտարարություններին, բայց մտածել, որ այս հայտարարությունները ինչ-որ առանցքային բան են տալիս մեզ իրավիճակ փոխելու եւ այլն տեսանկյունից, իհարկե ոչ, սա չի նշանակում, որ դրանք կարևոր չեն, անկասկած կարևոր են եւ պետք է շարունակել աշխատել այդ մարդկանց հետ, բայց նաեւ չմոռանալ, որ այդ մարդիկ մեծ հաշվով արտահայտում են նվազագույնը իրենց սենատորական կոնգրեսմենական շահը, այսինքն խոսում են մի բան, որը իրենց ապահովում է ընտրական ձայն, ընտրողների ձայն, իսկ նրանց ընտրողների շարքում բնականաբար մեծ է հայ ընտրողների թիվը եւ սա շատ լավ իմանալով իրենք աշխատում են, իրենց հետ էլ աշխատում են բնականաբար ամերիկահայ կազմակերպություններ, սա շատ նորմալ քաղաքական իրավիճակ է, այսինքն բնականը իրենք չպետք է ապրեն Հայաստանի ցավով խորքային իմաստով, բայց եթե նրանց հետաքրքրությունները մեզ հետ համընկնում են, պետք է աշխատենք, բայց այստեղ պետք է նկատել նաեւ, որ Միացյալ Նահանգներում հիմա բավական թեժ եւ երկիմաստ ներքաղաքական վիճակ է ստեղծվում։ Մենք տեսնում ենք, որ հանրապետական կուսակցությունը վերցնում է ներկայացուցիչների պալատը, այսինքն արդեն դա փաստ է, սենատը չկարողացան եւ մեծ հաշվով կոնգրեսում եւ նաեւ Միացյալ Նահանգներում հիմա մի իրավիճակ է, երբ երկիշխանություն է պայմանական իմաստով։ Իհարկե ամերիկյան համակարգի համար սա նոր երևույթ չէ եւ ամենևին արտառոց բան չէ, առաջին անգամ չէ, որ կոնգրեսի պալատները բաժանվում են տարբեր ուժերի միջև եւ վարչակազմը ներկայացուցիչների պալատի հանդեպ։ Բայց հիմա մենք տեսնում ենք շատ երկար ժամանակ, որ Միացյալ Նահանգներում այդ ներքաղաքական բևեռացվածությունը աննախադեպ բարձր աստիճանի է եւ բնականաբար այստեղ շատ մեծ փոխկապակցվածություն կա արտաքին իրողությունների եւ ներքին խնդիրների միջև, որը որի վրա է ավելի շատ ազդում, սա շատ հարաբերական է, բայց հիմա տեսեք, այսօր տեղեկություն եղավ, ընդամենը 3 էր, որ հաստատվեց հանրապետականների մեծամասնություն լինելը, իսկ այսօր տեղեկություն եղավ, որ հանրապետականները ներկայացնում են բանաձև Ուկրաինային տրամադրվող միլիարդավոր օգնությունների աուդիտի վերաբերյալ։ Այս հանգամանքը ոչ միայն ներքին վարչակազմ եւ հանրապետականներ, դեմոկրատներ եւ հանրապետականներ խնդրի դաշտում է, այլ ըստ իս նաեւ հենց ԱՄՆ եւ Ուկրաինա հարաբերությունների, որովհետեւ այդ աուդիտը առնչվելու է նաեւ Ուկրաինայի քաղաքական իշխանության գործունեությանը, իսկ այս ֆոնին նաեւ ամերիկյան բավական պատասխանատու պաշտոնյաներ, ինչպես գեներալներ, ինչպես Միացյալ Շտաբների կոմիտեի ղեկավար գեներալ Միլին խոսում են դիվանագիտական գործընթաց սկսելու պատահության մասին ուկրաինական պատերազմի առումով եւ շատ հատկանշական մի հայտարարություն է արվում, որ քանի պայմանական է, այսպես սայերի մաստ, որ քանի Ուկրաինան ուժեղ է դիրքերը, իսկ Ռուսաստանը թույլ, պետք է օգտագործել այս պահը, այսինքն այստեղ ակնարկ կա, որ վաղը կարող է փոխվել իրավիճակը, ինչպես երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Իսկ գեներալը, այո, չեմ կարծում, որ այդ դրամաչափի գործիչը եւ հեղինակավոր գեներալը կարող է ինչ-որ պարզապես խոսել։ Ահա այս պրոցեսներն են ամերիկյան նաև քաղաքականության շրջանակում տեղի ունենում։ Հետևաբար այս հայտարարությունները, որ հնչում են, մենք պետք է փորձենք մեր բոլոր խողովակները օգտագործել, դրանց ներսում, դրանց տակ եղած շերտերը բացելու եւ հասկանալու, թե այստեղ մեզ համար կան անմիջական հնարավորություններ, ինչպիսին են դրանք, ում հետ աշխատանք։ Գուցե Մենենդեսը ինչ-որ բան է խոսում, բայց մենք հիմա պետք է ավելի շատ կենտրոնանալ հանրապետականների հետ աշխատանքի վրա, որովհետեւ նրանք ստանում են որոշակի լծակներ եւ այլն։ Առավել եւս, որ Հայաստանը մշտապես այսպես կաղացել է հանրապետական ուժերի հետ, ԱՄՆ հանրապետականների հետ աշխատանքի հարցում, դեմոկրատների հետ միշտ եղել է այսպես հարմար, արդյունավետ եւ այլն, բայց հանրապետականների խնդիր ունենք։ Այս մակարդակում պետք է հասկանանք, ինչ էր տեղի ունենում կոնգրեսում, ինչ հարցեր էին հնչում եւ այլն։ Դառնանք արդեն կրկին մեր տարածաշրջան, այն ինչ տեղի է ունենում տարածաշրջանում անհանգստացնող է, եվրամիության դիտորդները եկան, բոլորիս թվում էր, թե երկու ամիս հանգիստ ապրելու ենք եւ որևէ հաղորդագրություն չենք ստանալու սահմանագծից, չուքման գծից, հայ-ադրբեջանական տևական ժամանակ չկային հաղորդագրություններ Արցախից, մինչդեռ վերջին շրջանում ակտիվացել են հաղորդագրությունները, պարբերաբար կրակոցներ, արդեն քաղաքացիական անձանց վրա են կրակում ադրբեջանական զինված ուժերը Արցախում, եւ սրան զուգահեռ նաեւ որոշակի հայտարարություններ են հնչում հենց Իլհամ Ալիևից, որոնք
stac sparnali care ne înțeles nerecă sunt, e pauna cum e naio, escalația Iselman, Havana Canuțum. Vercin ușagda faita lui Sunele, vera pe numein, arța haierii het, uih banac celu hântrin, vă stai în teria chegur, alieva haita arele, vor ienc patrasten, uih, hosel, arța haierii het, baieți încă alieva și atachele de Vartanian, Ruben Vartanian, vorbesc, arța hi, ratuh. Նախար ու ասել էր, որ նրա հետ խոսելու բան չկա, հաշվի առնելով նրա ռուսական օրակարգը։ Քննարկումները իհարկե ցավալվեցին, մեր արտգործնախարարությունն էլ կրկին քիչ առաջ հայտարարություն տարածեց այս մասով։ Գանք նրանից, թե ինչու Իլհամ Ալիևը, որը ավանդաբար չի նշում Արցախի հանրապետության որևէ ղեկավարի անուն իր ելույթներում, հաշվի առնելով ինքը առհասարակ չի ընդունում, որ Արցախի հանրապետություն գոյություն ունի ու մնաց նախագահ լինի, բայց նորաթուխ պաշտպան պետնախարը Ռուբեն Վարդանյանը Pasoin, Իլհամ Ալիևի շուտերին է եւ հստակ կոնտեքստով, ռուսական կոնտեքստով։ Շատերը ասում են, որ սա ներքին խժդժություններ առաջացնելու համար է, հաշվի առնելով այն, որ Հայաստանում կա հակառուսական հստակ տրամադրվածություն եւ սա հատուկ արվում է, որ որոշակի բացասական տրամադրություններ ստացվեն նաեւ Ռուբեն Վարդանյանի նկատմամբ։ Ինչպիսին է ձեր մեկնաբանությունը այս հարցով, որտեւ սա քննարկման լուրջ առարկա է դարձել առավել եւս հենց իր Վարդանյանի պատասխանից հետո։ Ուշադրության է արժանի այն, որ Ալիևը այդ մասին խոսում եւ մոսկովյան ինչ-որ պլան թիրախավորում է այն ժամանակ, երբ Բաքվում է Ռուսաստանի վարչապետը եւ Ադրբեջանի հետ տնտեսական հարցեր քննարկելու համաժողով է անցկացվում, եւ նաեւ նույն օրը Ադրբեջանի նախագահ զրուցել էր, այսինքն հեռախոսազրույց էր ունեցել Ռուսաստանի նախագահի հետ, եւ այստեղ մեկ այլ հանգամանք է ուշադրության արժանի, որ դրա վերաբերյալ հաղորդագրությունը շատ համառոտ եւ կարճ է, քննարկվել են տնտեսական, առևտրատնտեսական եւ էներգետիկ գործակցության հարցեր։ Եվ ահա այս ֆոնին թիրախավորվում են մոսկովյան պլանները, այսպես ասած։ Ես կարծում եմ, սա պարզապես Ալիևի, այսպես ասած, քարոշչա դիվանագիտական խաղի փորձ է, եւ դրա հիմնական թիրախը, կարծում եմ, հայաստանյան լսարաններ եւ հայաստանյան հանրությունը, այլ ոչ թե Մոսկվան, որ առերևույթ կարող է այդպես թվալ։ Մոսկվայի հետ իհարկե Ալիևը ունի իր խնդիրները եւ դրանք հասկանում են, գիտենք ինչի վերաբերյալ է լայն իմաստով, այստեղ չեմ կարծում, թե այդ արտահայտությամբ ավելի կամ պակաս ինչ-որ սկզբունքային բան է փոխվում։ Ալիևը պարզապես փորձում է խաղալ նաև հենց այդ գաղափարի վրա, այսինքն Ստեփանակերտ-Բաքու շփման գաղափարի վրա, խաղալ փորձելով այդ գաղափարը հնարավորինս լղոզել կամ հնարավորինս այսպես խճճել դրա շուրջ խոսակցությունը, եւ այդ հանգամանքի գլխավոր պատասխանատվությունը դնել Հայաստանի հանրային դիսկուրսի վրա, եթե կարող ենք այսպես ասել, եւ ըստիս այդ նկատառումով է նաեւ Վարդանյանի անունը շոշափվում, շատ լավ պատկերացնելով, թե այստեղ ինչպիսի հարաբերական դիրքորոշումներ եւ հաճախ շատ ծայրահեղ դիրքորոշումներ կան նրա Արցախ մեկնելու եւ ընդհանրապես պաշտոն ստանձնելու շուրջ։ Այսինքն սա, կարծում եմ, խաղ է ներ հայաստանյան իրողությունների վրա։ Կստացվի, կստացվի, չէ, Ալիևը ոչինչ չի կորցնում։ Այս տեսանկյունից ես այդ հայտարարությունը գոնե առայժմ տեսնում եմ այդ դաշտում։ Ինչ վերաբերում է ընդհանրապես Ղարաբաղի այրի հետ խոսելուն պատրաստ լինելուն, Ադրբեջանը այստեղ, երբ հայտարարում է այդ մասին, նաև շատ բավական թափանցիկ տողատակով ցույց է տալիս, որ խոսքը ամենևին սուբյեկտային, այսպես դեմ դիմաց խոսակցության մասին չի, այլ վերից վար տրամաբանությամբ, այսինքն սա մեր տարածքն է եւ մենք մեր քաղաքացիների հետ, այսպես ասենք, խոսենք այդ տարածքի ապագայի վերաբերյալ, նաև որևէ մեկի կարիքը չունենք եւ այլն։ Այս առնչությամբ ուշագրավ էր նույն կոնգրեսի քննարկումներում Ռիքերի հայտարարությունը, որ միջազգային հանրությունը պետք է պատասխանատվություն ստանձնի Արցախի անվտանգության, Արցախի ժողովրդի անվտանգության եւ իրավունքների հարցի վերաբերյալ, այսինքն որևէ ֆորմատով ներկայացնի այդ հարցը։ Այս տեսանկյունից ողջունելի է իհարկե այդ մոտեցումը, բայց նաև նույն հայտարարություններում Ռիքերի կային դրվագներ, որոնք նվազագույնը առաջացնում են հարցեր, նա խոսում էր, որ Մինսկի խումբը այլևս չի աշխատում եւ հուսով է, որ կոնսենսուսով կգան այդ մանդատը չեղարկելու։ Նախ առաջանում է հարց, թե ինչի ասել է կոնսենսուս, այսինքն հույս ունեն Հայաստանին համոզել, որ հրաժարվի այդ մանդատը վերագործարկելու մտադրությունից կամ փորձերից, գոնե հրաժարվի իր դիրքորոշումներից, թե կա ավելի լայն ԵԱՀԿ անդամ պետությունների կոնսենսուսի խնդիր, ներառյալ նաև Ռուսաստանը։
Եվ այս պարագայում հարց է առաջանում այդ դեպքում որն է լինելու փոխարինող ձևաչափը, որը կապահովի միջազգայինորեն ամրագրված Արցախի անվտանգության եւ ժողովրդի իրավունքների իրացման խնդիրը եւ հենց այդ իրավունքը իրացման իրավունքը հետ կարելի այսպես ասել։ Այս հարցի պատասխանը չկա եւ այստեղ եւս առաջանում են այլ հարցեր, թե այդ պարագայում ինչպիսին է վերաբերմունքը ադրբեջանական տրամաբանության հանդեպ, այսինքն իրենք եւս տեսնում են վերից վար խոսակցության հնարավորություն։ Թե այդուհանդերձ իրենք ընդունելի եւ հիմնավոր են համարում Հայաստանի մոտեցումը, որ այն է, որ դեմ դիմաց պետք է լինի այդ խոսակցությունը եւ միջազգային մանդատով օժտված, որը նվազագույն գոնե երաշխիք է, որ այդ խոսակցությունը չի վերածվի ձևականության կամ պարզապես այսպես ժամանակի ընթացքում չի փոշիանա։ Իդեպ շրջանառվում են ինչ-ինչ լուրեր, որ ֆորմատի փոփոխություն կարող է պարզապես տեղի ունենալ Ֆրանսիայի դիրքորոշումները հաշվի առնելով, ինչպես Ադրբեջանն էլ իր արտգործնախարարության հայտարարության մեջ ասաց, Ֆրանսիան չի կարող լինել անաչառ կողմ, այլ չի կարող լինել նաև ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահ երկիր իր կողմնակալության պատճառով, ասում են, որ Ֆրանսիայի դերը կարող է ստանձնել առանձին Եվրամիությունը վերցրած որպես կառույց, այսինքն լինի Ամերիկայի նացիոնալներ Եվրամիություն որպես այդպեսին։ Մենք նույնիսկ հիմա այդ հարցը կա, իսկ Եվրամիություն հիմա կա թե չկա եւ ինչպեսի ճակատագիր է ունենալու, որտեղ մենք տեսնում ենք Եվրամիության շրջանակում ինչեր են կատարվում, այսինքն Լեհաստանն ինչպես է խոսում Ֆրանսիայի ու Գերմանիայի հետ, նրանց մասին Հունգարիայի դիրքորոշումները շատ հայտնի են, այսինքն նույնիսկ Եվրամիության այս ճակատագիրն է անորոշ, բայց ընդհանուր առմամբ սա բնորոշ է ընդհանրապես միջազգային ձևաչափերին եւ մանդատներին, այսինքն փլվել է, դեֆակտո փլվել է միջազգային համակարգը եւ հիմա գնում է կամ եղածը վերհաստատելու, այսպես վերաֆորմատավորելու process, կամ պետք է ձևավորվեն նոր մեխանիզմներ։ Եվ Արցախյան հարցը այստեղ շատ կարեւոր է հայկական կողմի համար ապահովել, որպեսզի Արցախյան հարցը այս անցման շրջանում դուրս չմնա, որովհետեւ եթե դուրս մնա թեկուս փոքր պահ, ես կարծում եմ Ադրբեջանը, Թուրքիայի նաև օժանդակությամբ անկասկած կօգտագործի այդ պահը հարցը մեջտեղից հանելու, որովհետև դա նաև զգալիորեն կազատի Թուրքիայի ձեռքերը, որովհետև Թուրքիան որոշակիորեն կաշկանդվում է այդ հարցի առնչությամբ։ Սա է խնդիրը եւ այս խնդիրը պետք է լուծի հայկական դիվանագիտությունը եւ փորձում է լուծել ըստիս աշխատելով նաեւ Մինսկի խմբի արդեն դեֆակտո գոյություն չունեցող ձևաչափի տարբեր առանձին մասնակիցների հետ, որոնք աշխատում են առանձին-առանձին, ինչպես նշեցի։ Եվ ամենավերջում արդեն Արցախի դիրքորոշման անդրադառնանք, այսօր Սամվել Բաբայանը, Դավիթ Բաբայանը, արտգործնախարար Արցախի հարցազրույց տվել Ազատություն ռադիոկայանին, ասելով, որ իրենք համաձայն չեն Բաքվի հետ ուղիղ շփմանը։ Պարոն Բաբայանը մեկնաբանել էր դա նրանով, որ ինչպես դուք նշեցիք, Ադրբեջանը ցանկություն ունի վերից վար սկզբունքով շփվել Արցախի հետ, մինչդեռ Բաբայանը ասում է, որ մենք շփվելու ենք Բաքվի հետ բացառապես միջազգային ձևաչափում, դա կլինի ԵԱԿ, Մինսկի խմբը կամ որևէ այլ ձևաչափ, ինչ ասելիք ունի խոշոր հաշվով այստեղ Արցախը, հասարակ Արցախի ասելիքը հստակ եւ հասկանալի։ Երբ խոսում եմ դեմ դիմացի եւ ոչ վերից վարի մասին, սա ամենևին չի նշանակում, որ մենք պետք է պատրանք ունենանք, թե հնարավոր է տեսանելի ապագայում, այսպես Արցախը հավասարի նման նստի Ադրբեջանի դիմաց եւ միջազգային հանրությունը դա ընդունի։ Այդ դեպքում պարզապես կճանաչեն Արցախի անկախությունը եւ երդակը լինի փաստացի ճանաչում, այսինքն անկասկած է, որ Ադրբեջանը որոշակի այսպես դիվանագիտական կշռային սուբյեկտային իր առավելությունն ունենալու է, ի վերջո մենք չպետք է պատրանքների մեջ լինենք, բայց տրամաբանությունը պետք է լինի հենց սուբյեկտային, այսինքն Արցախը պետք է դիտարկվի սուբյեկտ, որը առնվազն այդ պահին չի խոսում իր վերադասի հետ։ Եթե այդպես չլինի, ապա սա լինելու է մի ծուղակ, որում հայտնվելով Արցախը եւ նաեւ Հայաստանը հետագայում ունենալու են հետևանքներ։ Սրա մասին է խոսքը, եւ ես կարծում եմ, որ Արցախի դիրքորոշումը իսկապես ողջունելի է, այսինքն պետք է սուբյեկտային դրամաբանությամբ խոսակցություն, որովհետեւ վերից վարը դա նշանակում է պարզապես Արցախի կամ հայաթափման քաղաքակիրթ տարբերակի քննարկում կամ, չգիտեմ, մշակում, կամ նոր պատերազմի, նոր դիմակայության հիմքերի ստեղծում, այսինքն տեսեք, ես պատրաստ եմ խոսել, Արցախը պատրաստ չի խոսել, միջազգային հանրությունը ողջունում է, որ ես պատրաստ եմ խոսել, եւ ուրեմն X ժամանակ հետո, երբ միջազգային իրավիճակը թույլ կտա Ադրբեջանին վերստին պատերազմ սկսել, կամ ինչ որ մեկը կունենա, կտեսնի անհրաժեշտություն Ադրբեջանին մղել պատերազմի Կովկասում այդ պատերազմով այլ հարցեր լուծելու, մենք կունենանք նոր պատերազմ եւ Ադրբեջանը այդ process-ով ընդամենը լեգիտիմացրած կլինի
իր գործողությունները այդ նոր պատերազմի համար։ Եվ այստեղ ես կարծում եմ, որ իսկապես պետք է լինի այդ դիրքորոշումը, որ Արցախի շփումը Ստեփանակերտ Բաքու շփումը պետք է սուբյեկտային տրամաբանությամբ լինի եւ կգտնեմ այդ միջազգային մեխանիզմի կարեւորությունը, ձևաչափի կարեւորությունը, նվազագույն պատասխանատվությունը այդ ձևաչափի մասնակիցների պրոցեսի հանդեպ։ Սա նվազագույն երաշխիք է, որ այդ զարգացումները կլինեն ոչ թե Արցախի դեմ, այլ հնարավորություն կլինեն ոչ միայն Բաքվի, այլ նաև Արցախի համար, Ստեփանակերտի համար եւ նաեւ Երևանի համար։ Անչափ բարձ է դա պատկերացնել, պարոն Վանալյան, բայց հույսում ենք, որ անշուշտ իհարկե մենք խոսում ենք շատ բարդ խնդիրների մասին եւ բարդ աշխարհակաղակական միջավայրում, այսինքն մենք այսօր նույնիսկ օպերատիվ մակարդակում ունենք խնդիր լուծելու անվտանգության հարցեր եւ այլն եւ այլն, բայց այլ տարբերակ պարզապես չկա, այլ տարբերակը ինչպես նշում էին հակառակ տրամաբանությամբ արդեն Ադրբեջանի խաղը ամբողջությամբ բաց թողնելն է։ Անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ եկաք, պարոն Բադալյան։ Մեր հեռուստադի տոներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանին։ Մնացեք մեր եթերում, շարունակում ենք։